Նրան տապանում հյուրընկալել եմ քաղաքագետ Հայկ Սահակյանին։ Պարոն Սահակյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Մեր զրույցը սկսենք ազգային ժողովի, նորընտիր ազգային ժողովի անդրանիկ նիստից մի քանի փոփոխությունների ականատես եղանք, որոնց մասին մամուլը գրել էր։ Նախ կաթողիկոսը չէր հրավիրվել ազգային ժողով օրհնության կարգ իրականացնելու համար, ընդդիմադիր պատգամավորները երեկոյան գնացին եւ իրենք մայրաթոռում ստացան կաթողիկոսի օրհնությունը։ Դահլիճի ընդդիմադիր հատվածից հանվել են սեղանների վրայից վերցվել են Արցախի դրոշները, այս անգամ ընդդիմադիր պատգամավորները ասում են դրոշամարտի մեջ չենք մտնելու։ Պատգամավորների երթման արարողության ժամանակ ընդդիմադիր հատվածը ոտքի չկանգնեց եւ ելույթները կամ հարցերը, որոնք հնչեցին 3 խորհրդարանում իշխանությանը ուղղված, կրկին թուրք ադրբեջանցի այդ ազգության ներկայացուցիչների հետ հանդիպելու, նրանց հետ երկխոսելու մասին էին։ Ընդհանուր տպավորությունը ո՞րն է, բնորոշումը ո՞րն է նոր ազգային ժողովի։ Առաջին հայացքից շատ զվարճալի ազգային ժողով է, ինչ խոսք, եւ սա դեռ ծիծեռնակներն են, մենք նման ամբովանդակ եւ մակերեսային քննադատություն եւ համապատասխան վերաբերմունք նաեւ կառավարող ուժի կողմից տեսնում ենք առաջկա մի քանի տարիները, տեսնենք ինչքան կձգեն, հուսամ 5 տարի չեն ձգի, որտեղ մենք էլ ենք մեղք, իրենք էլ են մեղք։ Իսկ հիմա անդրադառնանք մի քիչ ըստ էության, մենք տեսնում ենք, որ իսկապես բանը շատ թույլ ընդդիմություն ունենք, շատ թույլ քննադատությամբ եւ ցածրորակ բովանդակային առումով, ցածրորակ քննադատությամբ բանը մեն են հանգամանք հենց այդ առաջորդելի, որ իրանք այդ բանը խաղադրույք են կատարել են բանի վրա, որ այ բան թուրքերի հետ, բան թուրք, ես կոմենքում, մենք էլ տեսանք, որ ընդեղից էլ ասեցին, բա դուք էլ մենք կազմակերպել ենք ինչ-որ սեմինարներ ադրբեջանցիներ տեսել եք բան, ասենք այս մակարդակի քննադատությունը բան անում, քննադատությունը չասենք, sense փոխադարձ ինչ-որ ուզելու են ցեղ շպրտեն իրար վրա, մեկ մյուսի սևաստեն ժողովրդի աչքին, որ տեսեք, այ մենք ավելի լավն ենք, քան թե իրանք վատն են։ Եվ ու այս ամբողջը այն ֆոնին, որ մեր տարածաշրջանը թոհբոյի մեջ է, հարևանությամբ պատերազմներ են, մերձավոր արևելքում եւ ռուս-ուկրաինական պատերազմը մեզ ինչ այդքան հեռու չի, հա, ու ամբողջ աշխարհը պատրաստվում է ասենց բաների, հա, գոյամարտի, մենք ստեղ բանա թուրք ենք խաղացնում եւ իմիջիալոց այդ որ այդքան սերենք ենքան կասեն թուրք է թուրքն կարշե զրկեն եւ մեր ականջին սովորական կդարձնեն եւ բանա թուրքական իրական այն սպառնալիքները որ գալիս է թուրքական պետությունից եւ թուրք ժողովրդից ըստ էության բանա կանլրջացնեն մեր քաղաքացիների աչքի առաջ եւ դրանով կնպաստեն որ այդ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը եթե նպատակադրել իր արժեվ իսկ մենք տեսնում ենք որ այդ նպատակադրել որ բանա ինչպես իրենք են ասում չէ դառնանք թուրքական վիլայետ այդ հենց հանգիստ հենց իրանց օրհնությամբ էլ այս ընդդիմության օրհնությամբ էլ դառնալու ենք թուրքական վիլայետ դե այս ընդդիմությունը ասում է որ Նիկոլայենք մեզ փորձում են դարձնել թուրքական վիլայետ չէ այդ իրանց այդ ուժեղ Հայաստանի խոսույթից է չէ այդ ցածրորակ այդ բովանդակազուրկ քննադատությամբ նրանք օգնելու են որ Նիկոլայենք հենց այդ իրենց ուզածներին հասնեն էլի ասինքն բանա թուրքին տեսնել եւ բարևել կամ ասենք այդ ինչ ասելիք է յանի կամ ասենք սեմինարների կամ կոնֆերանսների ժամանակ ինչի մասին է խոսքը շփվել հա լուրջ չէ լուրջ չի մենք տեսնում ենք ինտելեկտուալ ցածր մակարդակ ունեցող բան ազգային ժողով էլ չեմ ասում դեղ որ բանը հենց իշխանական խմբակից կողմից էլ անդա ինչ-որ մարտիկան փորձում են լրագրողները նոր մարտիկ են հա ուզում են խոսեցնել հասկանան ով է ինչա բան ասում է վերջ բանից հարցերի չեն պատասխանում բան ինչ-որ sense չէ իրենք սկի չեն էլ հասկանում որ падգամավոր են այն պահից երբ որ նրանք մտել են քաղաքականության մանդատը ստացել են նրանք արդեն բաց են հանրության առաջ նրանք իրավունք չունեն այդ հարցերին չպատասխանել նրանք հանրային քաղաքական գործիչներ են այլևս նրանք պետք է պատրաստ լինեն այդ ամեն ինչին տունտունիկ ինչ-որ sense վիճակ կա խոսքով կուրիոզ դեպքեր շատ են լինելու ագին խինդ եւ ուրախություն կպարգևեն մեզ բայց ոչ մի էական տրագիկոմեդիա է իրականում եւ խորքային ոչ մի խնդիր չի լուծվի եւ ազգային ժողովը ըստ էության կդառնա երկրորդական երրորդական նշանակության իր քաղաքական առումով հա բովանդակության բան sense ցածր տեղ կզբաղացնի իր բանում
մեր քաղաքական համայնապատկերում։ Ավելորդ կարող է թվալ հարցը, պարոն Սահակյան, բայց ամեն դեպքում հարցնեմ, ընդդիմությունը խորհրդարան գնացել է ինչ անի, եթե այսօր ազգային ժողովի նախագահի ընտրությունն է, Հայաստան դաշինքը հայտարարում է, որ չեն մասնակցելու ընտրությանը, ուժեղ Հայաստանը դեմ է քվեարկելու։ Գնացել են Որն է իրենց ֆունկցիան այդ դեպքում։ Նաև ես լսեցի Աննա Գրիգորյանին, իշխանականներին ասում է, դուք ինչպես եք պատկերացնում ձեզ այդ համագործակցություն կամ աշխատանք, երբ որ մեր падգամավոր ընկերը, որը պետք է հիմա դահլիճում լիներ, դահլիճում չէ։ Այդ դեպքում իրենց ներկա գտնվելը, իհարկե կարծում եմ հարցը իրենց պետք է ուղղել շատ ավելի ճիշտ կլինի, բայց ամեն դեպքում կողքից փորձենք վերլուծել իրենց առաքելությունը նոր ԱԺ-ում։ Դե եթե ուզում ենք իսկապես հասկանալ իրենց առաքելությունը, ուժեղ Հայաստանը ունի մեկ առաքելություն, դա բանը Սամվել Կարապետյանի եւ իր ընտանիքի միլիարդները պաշտպանելու խնդիր ունեն դրած, այդ մարդիկ այդ փողերի հարցը պետք է լուծեն։ Ոնց որ օրինակ Ծառուկյան Գագիկի, այդ ամբողջ կուսակցությունը, այդ իր խմբակցությունով բանով իր ամբողջ կյանքի այդ քաղաքական բովանդակությամբ այդ որ կար բան, դրանք իր փողերի ունեցվածքը այդ զարտուղի ճանապարհով ձեռք բերված այդ կարողությունը պաշտպանելու ֆունկցիան էր։ Նույն ֆունկցիան կատարում է նաև այն մյուս խմբակցությունը, ինչա կոչվում Հայաստան դաշինքը, իրանք էլ Ռոբերտ Քոչյանի ունեցվածքը եւ բանը պետք է կարողությունները պետք է պաշտպանեն։ Բայց ինչպես են պաշտպանելու։ Երբ որ դու ներկայացված ես իշխանության մաս ես կազմում, դու շատ հանգիստ կարողանում ես այդ ֆունկցիա, օրինակ ես եւ դուք եթե ինչ-որ խնդիր ունենանք հարկայինի հետ, մենք հազարավոր փակ դռներ են լինելու, մենք պետք է գնանք, չգիտեմ, բոլոր հնարավոր եւ անհնար տարբերակներով փորձենք լուծել, օրենքով չի ստացվելու, դա միանշանակ ասեմ ձեզ, Հայաստանում օրենքները չեն գործում։ Բանը փորձելու ենք լուծել այդ հարցերը, ծանոթ անծանոթ մարդիկ իշխորցես փորձենք խառնել, բան չի լինելու, իսկ իրանք օգտվել իրենց падգամավորական մանդատից մի հատ զանգով, այնտեղ զանգը գնում է բան, ընդունում են համապատասխան ձևի եւ այլն, բան այդ հարցը շատ արագ կաբինետներում, կուլիսներում, սենց ինչ որ քննարկում է բանը, արագ լուծում եւ վերջանում այդ հարցը, այտենց խնդիրներ չեն առաջանում, եթե առաջանում են էլ այդ խնդիրները առաջանում են բանի, այսպես փոխադարձ ինչ որ բանը հարցեր լուծելու համար իր այդ պայմանավորվելու բան։ Ձեր ասածը բերում է Փաշինյանի ասածին, այսինքն այդ կառույցներում կան մարդիկ, ովքեր ավելի շատ ենթարկվում են ընդդիմադիր падգամավորներին կամ ընդդիմության ներկայացուցիչներին։ Ինչպես է ստացվում։ Ավելի շատ եւ ավելի քիչ հարց չէ, թե ավելի շատ, ուրեմն ամոթ Նիկոլ Փաշինյան եւ քաղաքացիական պայմանագրին, որ չեն կարողանում այդ բանը կառավարությունը ենթարկացնեն իրենց, հա, բայց այդ մարդիկ նույնպես падգամավոր են, ուզենք թե չուզենք, Նիկոլ Փաշինյանի շնորհիվ Ռուսաստանը ներկայացնող ուժերը Հայաստանում եկել են եւ մեր ազգային ժողովի կեսը գրավել են եւ ստացել են այդ մանդատը։ Այդ մանդատը հենց ինքն ինքը կշիռ ունի, ինքը քաշ ունի, ինքը ազդեցություն ունի հենց այդ նույն այդ մարդկանց վրա, ովքեր նստած ասենք այդ վարչության պետ է պատկերացրեք, դուք ես եւ դուք վարչության պետ են կամ ասենք ինչ-որ մեկը զանգում են ազգային ժողովից իշխանության падգամավոր, ձեր համար էական չի, ինքը իշխանական թե ոչ իշխանական այդ падգամավորը հարցեր է կարողանում լուծել, ինքը քո համար խնդիրներ կարող առաջացնի, որովհետեւ դու խնդիրներ առաջ չկանգնես, դու պետք է ամեն ինչ անես, որ այդ падգամավորի հարցը լուծվի, որը ինքը քեզ դիմել է եւ վերջ հենց այդպես իրենք հարցերը լուծում են։ Այդտեղ չկան քաղաքացիների եւ պետության հոգսերը, շահերը, խնդիրները, այդպես հարցեր չկան, կան շատ նեղ անձնական հարցեր, որոնք իրենք լուծելու են եւ մեծ հաջողությամբ լուծելու են։ Դրա համար են իրենք եկել։ Պարոն Սահակյան, Հայաստան խմբակցության падգամավոր Նարեկ Կարապետյանը հայտարարել է, որ Հայաստանի առաջիկա տարիների գլխավոր մարտահրավերներից մեկը լինելու է Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի ստորագրումը, սակայն այն պետք է ապահովի նաև երկրի ժողովրդագրական անվտանգությունը։ Այս համատեքստում падգամավորն առաջարկում է ընդունել այսպես կոչված հակասաֆարովյան օրենք, որը ադրբեջանցիներին թույլ չի տա Հայաստանում գտնվել 10 օրից ավել եւ ունենալ սեփականություն, ձեռք բերել անշարժ կամ հողատարածք։ Այսպիսի արդեն հայտարարվում է, որ այսպիսի օրենսդրական նախաձեռնություններով կարող են հանդես գան կամ առաջարկում են հանդես գալ, ինչպես է գնահատում կամ այս վախերը արդյոք օբյեկտիվ չեն, այս ուժի կողմից ունեցած վախերը, որոնք պայմանավորված են Ադրբեջանով։ Դե թե ուժը վախեր ունի, այդ վախերը իրենց խնդիրն է։ Մեր խնդիրը այն է։ Չէ, բայց նման օրենք առաջարկելը սա վախերի մասին չի խոսում։ Դե իրենք նախընտրական շրջանում մեզ փորձում են վախեցնել չէ ադրբեջանցիների գալուստով։ Դրա համար ձայն ստացան այդքան, ընդհանրապես ով վախեցնում է, Նիկոլ Փաշինյանն է վախեցնում էր, որ սեպտեմբերի աշնանը պատերազմ լինելու եւ ասում էր, որ եթե համանդրական մեծամասնություն չստանա, իսկ ինքը չի ստացել, դաժան պատերազմ լինելու։ Հիմա կտեսնենք պարոն Փաշինյանը, մեր վարչապետը, Հայաստանի Հանրապետության նորընտիր վարչապետը,
ստախոսը թե ոչ, այս աշխարհը կտեսնենք դաժան պատերազմ լինելու է թե չէ, որտեղ ինքը չի ստացել, չէ, ինքը իր բերանով ասել է, քիչ է մնացել էլի։ Ինչ վերաբերում է Նարեկ Կարապետյանի ասացին, նայեք ինչպես ամբուլայովը ինքը հանդես գալիս, ինչի մասին է խոսում, չէ, եւ ինչ օրենսդրական բան ասում։ Ես ասում եմ էլի, ինտելեկտուալ առումով մենք շատ հետընթաց ենք ապրել, մեր խորհրդանը ընդհանրապես է ինքը գնալով դեգրադացվել եւ եկե ասել այն օրվան, որ ասենք Ռամիլ Սաֆարովի անվան ինչ-որ օրինակից բան, հա, իրանք իբր թե ուզում էին ամեն ինչ անեին, որ ադրբեջանցիները չգային Հայաստան, բայց ինքը հենց այս իր խոսույթով արդեն իսկ ինքը լեգիտիմացրեց այն բանը, որ ադրբեջանցիները որ գան ստեղ, գոնե բան չանեն էլի, անուն ինչ քանի օր չմնան, 10 օր չմնան եւ սեփականություն ձեռ չմնան։ Իսկ նորմալ է, որ իրանք գալու են, իրանք այդտեղ արդեն տեղավորվել են, իսկ իրանք տեղավորվող տղեկ են, բանը, այս սկզբունքային մեր ընդդիմությունն է, որպես իբր թե այտենց իրենք սկզբունքային ընդդիմություն են, բայց իրանք այտենց սկզբունքային այդքան էլ չեն, էլի, իրանք որտեղ տանում որ տեղավորվում են, իրենք հենց այդտեղ էլ տեղավորվելու են։ Եվ իշխանությունը իրենց տեղավորել է այնտեղ, որ իրենք իբր թե քննադատելու են ադրբեջանցիներին, բայց իրենց խոսույթով բանը ամենօրյա մեր ականջների համար սովորական են դարձնելու ադրբեջանցիները այստեղ գան 10 օր մնան, այն մյուս ասելը չէ, թող 20 օր մնան, հետո բարձրել որ կարող 6 ամիս մնան, հետո մի տարի մնան, հետո սա հետո բանը մեկը կասի իրավունք չունեն բանից ձեռք բերելու է, անունը սեփականություն ձեռք բերել, մեկը բանը ոչ թե լա ձեռք բերեն ժամանակը որ բանից կողմ եկում, սենց կամաց մեկը գտարի կտենանք, իա, հես ադրբեջանցիները ստեղ են, մեր հարևանությամբ են բան, ամեն ինչ նորմալ է, հա, այսպես ձեռքի տված ծափերով փոխադարձաբար բան կլեգիտիմացնեն, մեր համար սովորական կդարձնեն ադրբեջանցիների Հայաստանում ապրելու իրավունքը։ Սա այդ իշխանություն ընդդիմության օրակարգ է Թե սա դրսից թելադրված է, եթե դրսից է թելադրված, ապա որ կողմից է թելադրված։ Ադրբեջանը թելադրող կողմ է հանդես գալիս, ինքը այդ շատ դոմինանտ Նաև ընդդիմության համար։ Ինքը իշխանությունն թելադրում է, իշխանությունն էլ բան ընդդիմությանն է թելադրում, մեր ընդդիմությունը էս դրա համար եմ ասում։ Քանի որ ինքը այտենց Հիմա ընդդիմությունը իշխանությանն է ենթարկվում թե Ռուսաստանին։ Ով իրան ենթարկացնում է, իրենք ինքնին ենթարկման է, մեր իշխանությունները Ռուսաստան չեն ենթարկվում։ Եթե կարծում եք, որ մեր իշխանությունները Ռուսաստանի դեմ են, ապա մենք սխալվում ենք, էլի, որովհետև բազան այստեղ է, մեր տնտեսությունը դեռևս շարունակում է կախվածության մեջ մնալ, ահռելի մոտ 80% կախվածության մեջ մեր ամբողջ ֆինանսական Ռուսաստանից է, մենք սպասարկում ենք ռուսական տնտեսությունը, բանը ինչ ասեմ, էներգետիկան բան ռուսական ազդեցության տակ հաղորդակցությունների մեծ մասը ռուսական ազդեցությունը բան հոսանքները բանը ինչ ռուսական չի Ինչը ռուսական չի։ Եթե ռուսական ազդեցության տակ ենք, ինչ կարիք կա ադրբեջանցիների այստեղ բերելու կամ ադրբեջանի օրակարգ առաջ տանելու։ Որովհետև Ռուսաստանը, երբ որ սկսեց, երբ որ նախապատրաստում էր ուկրաինական պատերազմին, ինքը բանը ընդառաջ գնաց Թուրքիային եւ Ադրբեջանին եւ պետք է մի բան տար, չէ, որպեսզի ռուս-ուկրաինական պատերազմը ինքը ունենար թուրքական բանը աշխարհի լոյալությունը իր նկատմամբ այդ հələ պատկերացրեք համ Ուկրաինայում կռվի, համ բանում անուն ինչա Կովկասում երկրորդ ճակատ ինքը Ռուսաստանը չի ցկելու։ Բայց Արցախով այդ գինը չվճարվեց։ Դե Արցախով այդ գինը վճարեց, բայց այդ գինը այնքան ծանր եւ կործանար էր եւ ուկրաինական պատերազմը ինքը ցախողումներ եւ անընդհատ գնալով թուլանում է, այդ թուրքական կողմն էլ անընդհատ ինչ-որ նոր բաներ է ուզում, դա նորմալ է իրանց համար։ Այդ տեսնենք ինքն ինչ պիտանի պիտի տա, ինչ ուզում են պետք է տա։ Ռուսական կողմը այսօր այնքան է թուլացել, որ իրանից ով ինչ ուզե նա պետք է տա, դիմադրելու ռեսուրսն չունի։ Այդ ուկրաինական հարց չի կարողանում լուծել ինքը ընդհանրապես էլի, հասկանում եք, չէ։ Դրա համար տալու է այնքան, ինչքան ուզեն, ինչքան պահանջեն։ Իսկ ադրբեջանական կողմը Ռուսաստանի շնորհիվ նաև, հա, ինքը հանդես է գալիս հաղթող դիրքերից, հա, թելադրող դիրքերից, ինքը իր հարաբերությունները նաև կարգավորեցած վերջերս նաև արդեն իսկ մեր շնորհիվ դա ամերիկյան կողմի հետ Հիմա իր կշիռը, իր քաշը մեծացել է բանը տարածաշրջանում եւ նա կարողանում է արդեն սեփական օրակարգեր թելադրել։ Իսկ բանը հայկական կողմը անընդհատ ենթարկվում է, եթե մեկը ենթարկվում է մի կողմի, ասենք բանը Ռուսաստանի եւ Թուրքիան, ինչի չպետք է ենթարկվի օրինակ Ադրբեջանին։ Ինքն էլ ենթարկացնող տղա է։ Հիմա դուք չեք գերագնահատում Ադրբեջանի հնարավորությունները։ Ես չեմ գերագնահատում Ադրբեջանի հնարավորությունները ընդհակառակ ես ասում եմ որ Ադրբեջանը ըստ էության փաստացի է ինքը այդքան ռեսուրս չունի
Այնքան ինչքան որ ենթարկում են Նիկոլ Փաշինյանին, բայց Նիկոլ Փաշինյանից եւ քաղաքացիական պատերազմի այդ վախկոտությանը, այդ տուզիկ քաղաքը ենթարկվելու այդ քաղաքականության այդ անընդհատ ենթարկվելու այդ սկզբունքի շնորհիվ ինքը ձեռք է բերել ահռելի մեծ հնարավորություն եւ ազդեցություն մեր վրա եւ ներքաղաքական եւ արտաքին քաղաքական մեր հնարավորությունների եւ բաների վրա իհարկե Ադրբեջանը չուներ այդքան ռեսուրս անգամ մեզ հաղթելու ռեսուրս չուներ ինքը որ կարողանար 6 հատ պետություն չէր հավաքի գալ մեր այդ պատերազմի անգամ այդ դեպքում ինքը սենց հաղթանակ չէր տանի եթե Նիկոլ Փաշինյանը եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը մեզ չկառավարեին այդ ժամանակ եւ մեր ապաշնորհության, մեր իշխանությունների, մեր կառավարող խմբակի ապաշնորհության եւ անվերջ ենթարկվելու հենց այդ բանով էլ, այդ միտումով էլ պայմանավորված է Ադրբեջանը այսքան ուժեղ լինելը։ Մենք չենք գերագնահատում, ընդհակառակը ասում ենք, որ Ադրբեջանը իր այս ռեսուրսներով բաներով ինքը ընդհանրապես մեկ մարդուց կախված բան է, Իլհամ Ալիևը կա, Ադրբեջանը այսքան ուժեղ է, չկա Իլհամ Ալիևը, Ադրբեջանը տենց ուժեղ պետություն չի, այսինքն պատկերացնում եք, չէ, ինքը այնտեղ ոչ ձևավորված տեսել լուրջ պետություն կա, ոչ բան կա, մեկ մարդ է, ով կարողանում է իր հարցերը լուծի մի քանի տենց բաներ, իր նման տենց ինչ-որ տենց խուժան մարդկանց հետ, հանցագործ, հա, մարդկանց հետ, այո, այս արևելյան տենց բռնապետերի բաները լեզու է գտել եւ կարողանում են բան անել, էլի իրար հետ այդ հարաբերությունները կարգավորում են եւ ասենց սխում են հայերի ցավոտ տեղի վրա, մենք էլ բանը իշնորհիվ մեր վարչապետի ասես կքում ենք, վախենում ենք, ասես պարտվում ենք, իրանք էլ ուժեղանում են։ Մեր իշխանության քաղաքականությանը կանդրադառնանք գովազդային դադարից հետո, մեր եթերում գովազդ է, կվերադառնանք եւ կշարունակենք։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Երևան Փոստը Գրանադա Հյուզում տեղեկացնում է։ Դրամական փոխանցումներ 1%-ով։ Օդանավով 1 փաունդը 2.99։ Նավով ուղարկեք 1 արկղ, երկրորդ արկղը անվճար։ Ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով։ Ինչպես նաև կահույք եւ մեծ չափի բեռների փոխադրում։ Jackpot հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Jackpot-ի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252։ Jackpot հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ, Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Նոյան տապան տպարան, Նոյան տապան հրատարակչություն, շարվածքից մինչև տպագրում, զանգահարեք, գրեք, այցելեք, միասին պատրաստենք ձեր գիրքը, ամսագիրը կամ թերթը, որտեղ նշվելու է, տպագրված է Նոյան տապանում։ Նոյան տապանի եթերում հրատապարցեր հաղորդաշարն է, իմ հյուրն է քաղաքագետ Հայկ Սահակյանը, պարոն Սահակյան, կանգ առանք մեր իշխանությունների
քաղաքականության վրա, վարչապետի հայտարարությունները չեք լսել ԵԱՏՄ-ի հետ կապված, երկաթուղու կառավարման հետ կապված, իդեպ այդ հայտարարությունները խիստ մտահոգություններ առաջացրեցին ինչպես ներսում, խորհրդարանի ընդդիմադիր շրջանակները մտահոգվեցին այդ հայտարարություններից, այնպես էլ Ռուսաստանից ունեցանք արձագանքներ, Փաշինյանը մասնավորապես ասում է, եթե ԵԱՏՄ-ի հետ կապված հարցերը արագ չլուծվեն, դա կլինի այդ կառույցի վերջի սկիզբը, իսկ երկաթուղու հայկական կառավարումը դա այլընտրանք չունի, եթե կան անհամաձայնություններ, ուրեմն դրանք կարող են քննարկվել արբիտրաժային դատարանում։ 18 թվականից այս կողմ առաջին անգամ չի որ տենց կտրուկ հայտարարություն ենք լսել Նիկոլ Փաշինյանի կողմից, բայց արդեն քանի տարի է, 6-7 տարի է, 8 տարի հետո մենք նորից էլի նույն հայտարարությունը լսում ենք, բայց գործողություն չենք տեսնում։ Բայց ինչու՞, դուք ասում եք գործողություն չենք տեսնում, ռուս սահմանապահները Զվարթնոցից հանվեցին, սահմանի տարբեր հատվածներից մենք տեսանք, որ հանվեցին։ Լսեք, եթե ֆիզիկապես ռուս սահմանապահը ֆիզիկապես ընդերից դուրս է գալիս, այդ չի նշանակում, որ այդ համակարգը, որում այդ բանը գրանցում են, հա, այդ անուն ինչ այդ ելումուտը բան այդ ամբողջ թղթաբանությունը փաստագրված այդ որ տենց բանը այդ ծրագիրը կամ այդ համակարգը որը հայ-ռուսական համատեղ պետական բան ինչ-որ sense 1000 մի փաստաթերով կնքված բանը չի նշանակում որ դա դեռ չի գործում եթե բանը ազգային անվտանգության ծառայությունը Հայաստանի Հանրապետության էթնիկ հայեր են, դա դեռ չի նշանակում, որ իրանք ծառայում են Հայաստանի Հանրապետության շահերին։ Մենք տեսել ենք, պատերազմի ժամանակ տեսանք, դրանից առաջ տեսանք, դրանից հետո եք տեսել, մինչև օրս մենք տեսնում ենք այդ կառույցը հենց հայերի շնորհիվ նաև հայերը ծառայում են Ռուսաստանի Դաշնության շահերին։ Մենք տեսնում ենք իդեմս բանի ուժեղ Հայաստանի եւ մնացած են բաների այտենց այդ падգամավորները այդ մարդիկ հայեր են չէ բայց ծառայում են Ռուսաստանի Դաշնության բան այսինքն հեչ էական չէ թե այնտեղ ռուս խաղապահ է այսինքն էթնիկ ռուսա թե էթնիկ հայ է կանգնած եթե բանը այդ սահմանը Ռուսաստանը դիտում է որ իր սահմանն է այդ ուրեմն Ռուսաստանի սահմանն է որովհետեւ մենք այդ սահմանը տիրություն չենք անում մենք մեր հարաբերությունները օրինակ հայ-իրանական հարաբերություններ այնտեղ ռուսական այն կայսրական ժամանակների փշալարերը քաշված եւ այդ փշալարը դուրս չի գալ այնտեղից հայերը չեն կարող նորմալ հարաբերվել առանց միջնորդների պարսիկների հետ օրինակ հասկանում եք չէ այսինքն դրանք այդ ձևական բնույթի հետ sense դիտողական sense ինչ-որ պատկերներ առաջացնող փոփոխություններ անում են խորքային ոչ մի փոփոխություն չեն արել մենք 18 թվականից մինչև այսօր ասում ենք այդ բանը անուն ինչ է երկաթգիծը էական շատ էական նշանակություն ունի ինքը ստրատեգիական նշանակություն ունի Հայաստանի Հանրապետության տնտեսության, քաղաքականության, անվտանգության հազար մի հարցերի հետ կապված է մեր սեփականությունը մեր բանն է անուն չէ երկաթգիծն է որը ռուսները վերցել են ու այս քանի տարի է ոչ մի ներդրում չեն արել ասինքն նայեք մեր երկաթգիծը նայեք Եվ տենց էլ վրացիներն են նայեք, լավ չեմ ասում Չինաստան, Ճապոնիա, Ֆրանսիա, բան չեմ ասում, չէ՞, այդ աշխարհի զարգացած վրացիներն էլ նայեք։ Իրանք մենք էլ եւ վրացիներն նույն ժամանակահատվածում իրար հետ անկախացել ենք, չէ՞, իրանք երկաթգիծը նայում ես մարդկային ժամանակակից երկաթգիծը, մերը նոյի թվի է։ Շատ լավ, հիմա Փաշինյանն ասում է մեր սեփականությունը մենք կտրնորինենք այնպես ինչպես ցանկանում ենք։ 18 թվից ասում է, էլի քանի տարի է, 30 տարի էլ պետք է որ տենց ասեն, հետո անել է պետք ոչ թե ասել։ Խոսքեր, մենք հազարավոր խոսքեր լսում ենք, գործողություն է պետք։ Հենց այդ ենք ասում։ Շնորհ չունեք, կարողություն չունեք, վաղ ի՞նչն է խանգարում այդ երկաթգիծը ազգայնացրեք։ Ինչքան հիմար բան կա, ինչ-որ մի sense կոնֆլիկտ է առաջանում, ասենք պետք է բանից Սամվել Կարապետյանից բանը խլել, մի վարքանում բանը խլեց, հա, իբր տենց ազգայնացել։ Հա, երկաթգիծն է, ինչ որ պետք է, էական է, դրանք բաներ եք ազգայնացել։ Ես ճիշտ եմ հասկանում, Ռուսաստանի հետ հարաբերությունների խզմանը դուք կողմեք, որ լինի միանգամից ու կտրուկ։ Ոչ թե պետք է լինի միանգամից եւ կտրուկ, այլ դա պետք է լինի ուղղակի։ Ռուսաստանը այսօր թույլատրել է այնքան որ ինքը իր ազդեցությունը կամաց փոքրանում է ամբողջ աշխարհով մեկ ինքը փոքրանում է եթե ոչ հիմա ապել երբ պիտի անեն հասկանում եք եթե բանը վաղթյուժ դադարեց այդ պատերազմը դադարելու հենց դադարեց Ռուսաստանը բնականաբար շուռա գալու նա իր շուրջը բան ինչա կատարում ինքը ուժեղանալու է գնալու քան ինքը հյուծվում է հիմա ամենախոցելի ժամանակն է հենց հիմա Ռուսաստանի հետ հարաբերությունները այս վասալային հարաբերությունները խզելու եւ նոր ավելի մի քիչ մարդկային հարաբերություններ ձևավորելու համար ի նպաստ մեզ իշա Հայաստանի Հանրապետության մեզ հարաբերություններ ձևավորելու համար Ռուսաստանի իսկ դրանից մենք դա անխուսափելի է որովհետև Ռուսաստանը ինչքան է փոքրանա ինքը այստեղ մոտա եւ այսպես թե այնպես ինքը ազդեցություն ունի այդ չեն կարա բան չանենք հաշվի չառնենք բայց ոչ թե լինենք վասալ կախված ստրկական էս բանը ի կարգավիճակում լինենք իրավահավասար մի քիչ կարգավիճակում մի քիչ չէ հենց իրավահավասար կոնկրետ էլի հայկական շահերից
ելնող հարաբերություններ ունենանք, որտեղ այնտեղ մենք ունենք ահռելի սփյուռք, այնտեղ կան կարողություններ, այնտեղ մենք հնարավորություններ ունենք, որ կարող ենք օգտագործել մեր համար, դրանից պետք է կարողանանք նորմալ օգտագործել, ոչ թե այդ ամբողջ կարողությունը բան անենք, օգտագործվի մեր դեմ ռուսների կողմից։ Դա պիտի արվի, ոչ թե սպասենք, տեսնենք ինչ կլինի Ռուսաստանը կկործանվի թե չէ, հետո ինչը բա չէ, պետք է նախահարցակ լինել, նախաձեռնողա պետք լինել։ Ոնց Ադրբեջանը իր փոքր ալով, էլի բանան, ինքը ոչ մի խնդիր այտենց նախահարցակ լինում, նախաձեռնող քաղաքականությունա վարում, իր այդ դրա համար հաշվի նստում։ Իսկ մենք նստած են որ ասում են ծառետակ նկարում ենք նապաստակ, սպասում ենք տենանք ինչ կլինի, ԵԱՏՄ նորա, այդ նոր են հասկացել 8 տարի կառավարում են, նոր հասկացան ԵԱՏՄ չկա, չի գործում, կամ մեր բանին դեմ է, տես, մեր տնտեսության համար ոնց որ այդքան էլ լավ չի։ Նոր Ամեն հասկացա։ դեպքում շահավետ չի։ Բա իհարկե շահավետ չի։ Հիմա եթե այդպես է պարոն Սահակյան, Եվրամիություն թե ԵԱՏՄ հարցով հանրաքվեի այդ պահանջը, որը Պուտինը հնչեցնում է, ինչու չի իրականացվում։ Բայց ինչու պետք է Պուտինը ով է որ ինքը մեր Դե ասում եք Նիկոլ Փաշինյանը ենթարկվում է Ռուսաստանին, չի փորձում թույլատրել ազդեցությունը։ Հիմա եթե ենթարկվում է, թող այդ հանրաքվեն անցկացնի կամ առանց հանրաքվե անցկացնելու, ասի որ Նիկոլ Փաշինյանը ենթարկվում է, ես եւ դուք ոչ ենք ենթարկվում։ Պուտինը չէ որ պետք է մեր համար ներքաղաքական օրակարգեր թելադրի եւ մենք հանրաքվեով չենք մտել ԵԱՏՄ։ Մի գիշեր այսպես չտեսրեց, սենց Սերժը, սենց Սիրուն ասեց Ժողովուրդ, մենք այլևս ԵԱՏՄ-ում ենք։ Հիմա թող Նիկոլն էլ հիմա Նիկոլ Փաշինյանը չի կարող ռուսական, հա, ես ասում եմ, եթե դու իսկապես ուզում ես տենց Ռուսաստանից դուրս գալ, այսպես է, ԵԱՏՄ-ից դուրս գալը։ Մի վարքյան է։ Դե թող անեն։ Եթե իսկապես իրենք այդպես հակառուսական են։ Եթե չէ, ուրեմն ռուսական են։ Ենթարկվում են, չէ՞ միջև հիմա։ Այդ գիտես ոգյորված ուրախացած այդ միլիարդներ որ գալիս էին, այդ պատերազմը որ սկսեց դրանից հետո ոգյորված էին, չէ՞։ Գնում գալի այս վերջերս էլ որ գնաց Ռուսաստան չէր ասում որ ով դեմ է բան հայ-ռուսական հարաբերություններին ինքը շպիոն է բան, ինչ որ բաներ խոսում, չէ՞։ Մեր վարչապետն էր խոսում։ Լավ, Պուտինը ինչու է ուզում որ այստեղ հանրաքվե անցկացվի։ Որովհետև դա մանիպուլյացիաների հնարավորություն է լինելու մեր ներքաղաքական օրակարգերի եւ նարատիվների վրա, ազդեցություն է լինելու եւ իր ազդեցությունը Հայաստանի վրա երկարացնելու հնարավորություն է լինելու։ Ինչ խնդիր կա։ Ինքը մեծ ուրախությամբ մասնակցելու է մեր ներքաղաքական օրակարգերին։ Հենց այդպես էլ ռուսական ազդեցությունը շարունակվում է բանանել էլի, չթուլանալ այստեղ։ Իսկ իրականում երբ որ նայում ենք, ոնց կարա Պուտինը ով է, որ որոշի մենք, այստեղ հանրաքվե պետք է անենք ԵԱՏՄ գնալու, թե Եվրամիություն, մեր հանրությունը ըստ էության ինքը այդ որոշումը արդեն կայացրել, վերջացրել է։ Մենք 20 թվականին տեսել ենք այդ ստոր ռուսական վերաբերմունքը մեզ, հա, երբ որ իրենք դավաճանաբար պատերազմի ժամանակ մեզ ոչ թե օգնեցին, այլ դաշնով հարվածեցին մեր մեջքին, մենք տեսել ենք թե ինչ կարան անեն ռուսները, տեսել ենք, չէ՞։ Մենք մեր որոշումը կայացնել ենք հանրությունը։ Հիմա մեր քաղաքական էլիտաները, մեր քաղաքական համակարգը չի կարողանում հանրության այդ որոշումը մարսի եւ իրականություն դարձնի։ Այդ քաղաքական պահանջը արդեն կա։ Հանրությունը, մեր ժողովուրդը ուզում է, չի ուզում Ռուսաստան եւ ուզում է դեպի արևմուտք։ Այդ որոշումը կայացված է։ Հիմա Նիկոլ Փաշինյանը, այդ ռուսական ընդդիմությունը, բանը, իրանք ինչ խաղեր տան, ինչ ուզում են չանեն, մեկ կամ մենք գնալու ենք, արդեն այդ որոշումը մեր ժողովուրդը կայացրել է։ Իրանք վաղ թե ուշ սպասարկելու են այդ քաղաքական շահը։ Դա օրակարգ է, որ մեր հանրությունը իր մեջ կայացրել է, մենք ընտրությունների ժամանակ, երբ որ գնում ենք հանրության հետ խոսում ենք, այդ մարդկանց տենում, լսում, հասկանում ենք ինչ են ասում։ Դա այլևս պահանջ է։ Եվ եթե լինի ինչ-որ մի հատ կուսակցություն կամ ինչ-որ մի հատ քաղաքական ուժ կամ մի շարժումով կարողանա այդ քաղաքական այդ պահանջը կարողանա ձևակերպել, բերի դնի օրակարգ, ինքն էլ վերցնելու է Նիկոլ Փաշինյանից իշխանությունը։ Էս է խնդիրը։ Շատ լավ, Ռուսաստանին անդրադառնանք, դրանով էլ ամփոփենք, դուք այն մարդկանցից եք, որ առանձնակի ուրախությամբ եք կիսվում այն տեսանյութերով, որտեղ ուկրաինական այդ անօթաչուները հարվածում են էներգետիկ այդ նավթաբազաներին, այնտեղ Վալբերեսի պահեսներին։ Ինչն է ձեզ այդքան ուրախացնում, պարոն Սահակյան։ Ինձ ուրախացնում է այն հանգամանքը, որ ագրեսիվ պետությունը, ում որ ագրեսիայի ենթարկել, այսինքն զոհը կարողանում է պաշտպանվել եւ մեծ հաջողությամբ պաշտպանվել, դա ինձ մեծ ուրախություն է պարգևում։ Ոչ թե որ այնտեղ բան ռուսական Վալբերիսը վառվում է, որտեղ այնտեղ մեր հայրենակիցներն ու մեր քաղաքացիներն է, չէ՞, բաներ են, բիզնեսներ ունեն, փողեր ունեն եւ այլն, բան, այնց այնտեղ հայ մարդիկ են զոհվում։ Բայց դա մեր ազգային դժբախտությունն է, էլի ռուսներն ու ուկրաինացիները իրար հետ կռվում են, հայերեն մահանում, հələ պատկերացեք ինչ տխուր իրականության մեջ ենք ապրում, դա լավ ուրիշ չի, բայց ինձ իսկապես ուրախություն է պատճառում ուկրաինացիների հնարամտությունը եւ դա լավ օրինակ է,
որ կարող ենք մենք վերցնել եւ յուրացնել եւ կարող են մեր ազգային բանը եւ բանը մեր շահերից ելնող մեր խնդիրները լուծել, հա, այսինքն մենք շրջապատված ենք թշնամիներով, նրանք մեզնից մեծ են, շատ մեծ են, տեղ-տեղ նաև ահռելի են, բայց Ռուսաստանը նույնպես ահռելի է, ինքը աշխարհի այտենց ամենամեծ պետություններ բան եւ մի փոքրիկ Ուկրաինա կարող է ընդհանուր խելք աշխատեցնել, հնարամտություն աշխատեցնել եւ ցավացնել ու չոքացնել Ռուսաստանի այդ ագրեսիվ Ռուսաստանին եւ իր հետ հաշվ է նստում, այսօր ինքը աշխարհում ամենակարևորված, ուժեղ պետություններից մեկը դարձավ Ուկրաինան, այս ռուս-ուկրաինական պատերազմի շնորհիվ։ Նույն բանը կարող էր մեզ հետ պատահել, եթե մենք չհանձնվեինք, չընկրկեինք եւ տուզիկ քաղաքականություն չվարեր Նիկոլ Փաշինյանը, մենք այդ ժամանակ նույնպես կարող ենք լրջագույն ձեռքբերումներ ունենալ, ոչ թե այսօր ով ինչ ուզում է տալիս ենք եւ տալիս ենք անverջ։ Միամտություն է ակնկալել, որ այդ հարվածների հետևանքով առաջացած դժգոհությունները լուրջ խնդիրներ առաջացնեն Պուտինի համար ներսում։ Դրանք ոչ թե Պուտինի համար են բաներ, Պուտինի համար ոչ մի խնդիր չկա, ինքն իր համար տեսակ էս վերջից, որ զինվորների հետ խոսում էր, ասում է, եթե այս պատերազմը չլիներ, բա ինչով պիտի էլ զբաղվենք, հա, ասած խնդիր բան է անում։ Այդ մարդը իրականությունից կտրված մարդը իր համար մենք խնդիրներ չենք կարող առաջացնել եւ ոչ մենք չէ, Ռուսաստանի ներսում ոչ Ռուսաստանի ներսում տեղ ունեցող խնդիրները ինքը խորը թքած ունի իր քաղաքացիների վրա, որ թքած չունենար, այդ մարդկանց չէր տանի դες չէր կոտորի, հա, միլիոններով, արդեն 1.5 միլիոն բանը մոտարապես այս թվերի մասին է խոսում, հա, զոհեր եւ վիրավորներ կան եւ հիմնական մասը երիտասարդներ են բանեն, էլի, ասենք ինչի մասին է խոսքը, այդ մարդը թքած ունի իր քաղաքացիների վրա եւ ընդհանրապես Ռուսաստանում էդի այտենց մենք ինչ գիտենք այդ քաղաքակրթությունը, հա, իրենք մարդը այնտեղ արժեք չի, կարճ ասենք։ Եվ այդ մեկ հոգին կարողանալու է այդպես անverջ օգտագործել մարդկային այդ ռեսուրսը։ Հա, միջև վերջի ռուսը մեռնելու է այնտեղ, միջև վերջի ռուսը որն է, մնացած բոլոր ժողովուրդներն են, որ այնտեղ կան, եւ հայերը այդ թվում եւս Պուտինի կարիքների համար մեռնելու են, եթե նրանք չորոշեն հետ գալ Հայաստան։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Ես դիտողներին հիշեցնեմ, որ զրուցում էի քաղաքագետ Հայկ Սահակյանի հետ։